Ինձ դրանք ին խարդամանքներին թող Լեռնային Ղարաբաղը չխախտեն։ Երկրորդը խաղ երբ է թողան Երևանում անեն։ Արցախում ի՞նչ գործ ունեն։ Ինչ։ Ուրեմն ես իրավաբան չեմ։ Ես կարող եմ հղում անել Արցախի նախագահի խոսնակ պարոն Բաբայանին, կարող եք կարդալ եւ կարդալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության հայտարարությունը, թե պարոն Բաբայանի, թե Լեռնային Ղարաբաղի ոստիկանության հայտարարություններին ես չհավատալու հիմքեր չունեմ։ Իսկ տեսանյութը դիտել եք։ Դիտել եմ։ Ձեր աչքերին է չեք հավատում։ Հիմա ես հավատում եմ նրան, որ մարդիկ իրենց ներքաղաքական խարդավանքների համար թող Արցախի սուր փողը չխառնեն։ Հանրապետության դաշտի հողը սուր չէ, պարոն Շահ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը ունի բազմաթիվ խնդիրներ եւ երբեք Հայաստանի որևէ պատգամավոր, ես բազմաթիվ ընդդիմադիր պատգամավորների հետ պատիվ եմ ունեցել լինել Արցախում եւ մենք երբեք Արցախում ներքաղաքական հարցեր չենք քննարկել։ Մենք երբեք մեր ներքաղաքական տարածայնությունները Արցախ չենք տարել։ Իմ ասածը դա է։ Արցախը անկախ ժողովրդավարական հանրապետություն է, դե ֆակտո, եւ կարիք չկա արի Հայաստանի Հանրապետության ներքաղաքական խնդիրների մասնակից դարձնել Արցախի հանրությանը։ Ֆիզիկական բռնության մասին բառը շարունակական։ Իհարկե կխախի, ոչ միայն բանակցային գործընթացին, ես իրան շնորհավորում եմ այդ երկու մասնակիցներին, որ իրան կարողացան իրենց նմանատիպ քայլերով լեզու դնել ադրբեջանցիների բերանը։ Եվ այսօր մի հատ բացեք ադրբեջանական կայքերն ու մամուլը ինչ են գրում, եթե այդ է իրանց նպատակը, դա է իրանց հայնասիրությունը, ես գիտեմ, որ սրանց դուրս այս կսկսեն էլի քննադատել, բայց ջանդամին քննադատեն, ես ունեմ իմ կարծիքը, ես անթույլատրելի եմ համարում, ցանկով ուզում ալ իշխանություն կլինի թե ընդդիմություն, որ իր ներքաղաքական հաշվարկները տանի Արցախի վրա տարածի։ Այդքան է։ Ոստիկանության պահվածքը, ես ասեցի, որ ոստիկանությունը իր հայտարարությունը արել է եւ ես ոստիկանության հայտարարություններին ավելացնելու բան չունեմ։ Ժողովուրդ, ես ասում եմ տանց, դուք ասում եք խնձոր։ Այս կապ ունի։ Նկատմամբ նման ոչ իրավաչապ գործողություն իրականացնել ոստիկանությունը։ Իրավաչապ է, չէ։ Իրավաբաներն արդեն տվել են։ Իրավաբանը ով է իրավաբան, դատարանն է։ Ուրեմն ես կարող եմ բազմաթիվ իրավաբաններ տեսնել, որ ունեն տարբեր կարծիք։ Բերեք իրավական խնդիրներին սիրելիներս, ինձ մի խառնեք, ես ավելի գլոբալ բան ասեցի։ Արփի ջան, դու ինձ ազնամ ճանաչում ես։ Կլինի հանրապետական, կլինի բարգավաճ, կլինի դաշնակցական, թե կլինի օեկ եւ ժառանգական, իմ կարծիքը մեկն է, որ անթույլատրելի է Հայաստանի ցանկացած ներքաղաքական պայքար տանել եւ սարքել Արցախը շարք, բայց չկա։ Ասում եմ, որ մարդկանց ոչ իրավաչ ազատ տեղաշարժվել ու իրավունք։ Գալիք ջան, մի հատ տունը փոխի։ Ես շատ բան եմ կարդացել, որ դու դեռ պետք է մի 50 տարի կարդաս ու կհասնես թե չէ։ Ես 50 տարի կարդացել եմ, բայց հաստատ ոստիկանությունը։ Դե լեզվի բաներ մի արա, չի կարի։ Կուլտուրա ունես, նախ տղամարդու հետ էս խոսում։ Դե տերևում ունես, թե չունես, ամեն։ Բան շարժվում է, ես չեմ եղավ, որ պատվիրակություն ձևավորել եւ ուղարկել։ Պատվիրակություն ձևավորել ազգային ժողովի եւ Լեռնային Ղարաբաղի պատվիրակ։ Դե առաջարկես պարոն Փաշինյանը, պարոն ազգային ժողովի նախագահը ասաց, որ ինքը կխոսի պարոն Ղուլյանի հետ։ Պարոն Ղուլյանի հետ կխոսի պարոն ազգային ժողովի նախագահը, պարոն Սակյան տեղեկացնի պարոն Փաշինյանը մեր բոլոր պատգամավորներին։ Իմ կարծիքը հետևյալն է, ես մեկ անգամ եւս կրկնում եմ։ Ես կարծում եմ, որ որևէ մեկս չպետք է ներքաղաքական մեր տարածայնությունները, մեր ներքաղաքական մեր գաղափարները, մեր պայքարը տանենք Արցախ։ Խոսքը սրան է, ու դրա համար ներքա, այո, մեր նույնը տարբեր է ներքաղաքական։ Արցախը անկախ պետություն է, ինչ է մեր ուրիշ նախագահ նույնն է։ Կող նա մի րոպե, մենք ամբողջ աշխարհին եկել ասում ենք Արցախի միջազգային ճանաչում, Արցախը, ասենք ըստ քեզ, այդ Արցախի նախագահ ընտրությունը, պարլամենտական ընտրությունը, դիտորդները, որ մենք գնում ենք այդ աշխարհից ռոգացեն, դա շինծու, հա։ Ոչ, գնա Ղարաբաղ տես։ Ղարաբաղը ունի անկախ ընտրված իշխանություն, Ղարաբաղը ունի իր գիտություն ձեզ սահմանադրություն, որով էլ առաջնորդվում է։ Ես Ղարաբաղ գնացել եմ ծառայության։ Շատ լավ է, որ գնացել ես։ Հիմա իմ ասածը, ես ուրիշ բան չունեմ ասելու։ Իմ կարծիքը, անկախ անձից, անկախ դա Ժիար Սեֆիլյանն է, թե Էդուարդ Շարմազանը, ասեմ, որ չասեք ազնվորում է, անկախ անձից իմ համար ընդունելի չէ, որ մենք մեր ներքաղաքական խնդիրները տանում ենք Արցախ։ Նման խարդավանքներ չի կարելի անել։ Շնորհակալություն։ Ազգային հերոսի վրա ձեռք բարձրացնել ընդունելի է։